Բայց ես ուրեմն ստեղ մենք պետք է ստեղծենք մի հատ ֆունկցիա, ում անունը getAvgAgeByColor, որը վերցնում է մի զանգված օբյեկտների, եւ գույն։ Եվ նպատակը ի՞նչ է, որ մենք պետք է ուրեմն այդ զանգվածը ֆիլտրացնենք ըստ մազի գույնի, դրված մազի գույնի, եւ ուրեմն այդ եղած քանակի մարդկանց միջին տարիքը ընտրենք, հա՞։ Okay, եկեք սկսենք գրել։ Ուրեմն մեզ պետք է մի հատ function s անունով, որը վերցնում է մի զանգված եւ մազի գույն, hair color, չէ՞։ Եվ ստեղ ուրեմն նախև առաջ եկեք ֆիլտրացնենք այս զանգվածը ըստ մազի գույնի, ինչ որ ուրեմն r.filter, եւ պետք է ուրեմն ստանցնի մի հատ function, եկեք սա մի քիչ բարձրացնեմ, որ ավելի հեշտ կարդացվի։ Okay, ստեղ ուրեմն ստանում ենք մի հատ object, եւ այդ object-ի ուրեմն return-ենք անում մի այն ժամանակ, երբ որ այդ object-ի .hairColor-ը հավասար է այս մեջ տրված hair color-ին, այսինքն մազի գույնին։ Եվ սա ուրեմն կվերադարձնի filtered array, մի այն object-ները, ու մազի գույնը բռնում է այս տրված մազի գույնին, okay։ Հաջորդը, հիմա պետք է ինչպես միջինը գտնենք, դե պետք է բոլոր ուրեմն տարիքների քանակը ուրեմն գումարենք իրար եւ բաժանենք այդ քանակի, չէ՞։ Նախև առաջ եկեք ուրեմն գումարենք իրար, ոնց ենք դա անում, դե կարող ենք reduce-ով դա անենք, որտեղ շատ տարիքներից մենք պետք է ստանալ մի հատ ընդհանուր գումարում, չէ՞։ Նենց որ reduce ճիշտ գործիք է այս պահին։ Նենց որ filtered array.reduce տալիս ենք իրեն մի հատ function, ես գզնական արժեք, որը կլինի 0։ Հիմա ստեղ վերցնում ենք aggregator եւ արժեք, եւ ստեղ ուրեմն վերադասնում ենք այդ aggregator-ը plus արժեք, որը ամենասկզբից կլինի 0, հետո այս արժեքը, դե այս արժեքը այդ object-ներից մեկն է, չէ՞։ Եկեք կոչենք object, որ ավելի պարզ լինի, որի մեջից մենք պետք է վերցնենք age-ը, չէ՞, get age։ Ահա, այսինքն ինչ է ստացվում, որ առաջին անգամ ստեղ կլինի 0, իսկ այս object-ի մեջ կլինի, ասենք թե սա, ասենք թե age-ը կվերցնենք եւ կգումարենք եղած aggregator-ին եւ դա կվերադասնենք։ Հաջորդ անգամ այդ արդյունքը կգումարենք հաջորդ տարիքին եւ այն եւ այն, եւ սենց սա տարիքները կգումարենք իրար։ Եվ ստեղ ուրեմն կվերադարձնի total age, ընդհանուր տարիք, հա։ Իսկ մենք վերադարձնում ենք total age բաժանած ուրեմն ֆիլտրացած զանգվածի երկարությունով, այսինքն ընդհանուր քանակով, եւ այդքան սա պետքա որ աշխատի։ Հիմա եկեք ուրեմն տեստավորենք մեր նոր այս գրված ֆունկցիան, ուրեմն օրինակի մեջ կար մի հատ այնպես տեստ, մի ոպե, ահա, ստեղ ուրեմն սենց անենք, okay։ Ուրեմն ի՞նչ է ստացվում, որ հիմա կանչում ենք ուրեմն այս ֆունկցիան այս տրված ուրեմն զանգվածով, հա, այս օբյեկտներով զանգվածի մեջ, եւ ասում ենք brown, հա, դաշնագույն։ Տեսնենք ինչ կտա։ Так, ստեղ ինչ որ խնդիր կա, մի ոպե։ Susan runs up brown։ Հեսա տեսնենք ինչ խնդիր կա, մի հատ debugger-ը բացենք։ Ահա, մի ոպե։ Ինչ խնդիր չկա։ Ինքը անում է, ուղղակի մենք չենք տեսնում արդյունքը, որտեղ alert չեն գալի արդյունքը։ Oops, alert անենք, սա, հիմա աշխատացնենք, եւ ահա ստացանք 20։ Շատ լավ, որ ճիշտ է։ Իսկ եթե ասենք, թե ասենք ոչ թե դաշնագույնով, այլ կարմիր գույնով մազերի մարդկանց միջին տարիքը, այդ ժամանակ կստանանք 8.5, որը հեսա մի ոպե, այսինքն 13-ի եւ 4-ի միջինը, հա, էլի 8.5 է։ Այսինքն 13.4 կա բաժանած 2։ Այդքան բան։ Այսինքն հույսով եմ սա պարզ էր, շուտով կհանդիպենք։